Հիմա խոսք ուզում եմ փոխանցել նույն ուղով անցած մեկ այլ ազատամարտիկ բժշկի։ Բժիշկ Տարոն Տոնոյան, ով նաև Հայաստան դաշինքի անդամ է։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեզ համար բավական տխուր օր է, որովհետև մենք հույս ունեինք, որ ընտրությունները հանդարտություն և խաղաղություն կբերեն մեր ժողովրդին, կլուծվի քաղաքական ճգնաժամը, համերաշխության մտնոլորտ պիտի տիրի Հայաստանի Հանրապետությունում, բայց ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ մեր գահավիժումը, մեր անկումը շարունակվում է, ծրագրավորված իշխանությունները գնում են այդ ճանապարհով, մենք այսօր այստեղ հավաքվել ենք ոչ թե իրենցից հայցենք ներողամտություն, մեծահոգություն, մենք հավաքվել ենք այսօր այստեղ պահանջելու արդարադատություն իրականացնել։ Եթե դուք արդարադատություն եք իրականացնում, ապա որտեղ են ձեր մարզպետները, որոնք գյուղապետերին կանչում են և այսօր ասում են դիմում գրեք և հեռացեք, որտեղ են ձեր նախարարներն ու փոխնախարարները, որոնք նույնիսկ քաղ ծառայողներին են կանչում և ասում, որ դիմում գրեք և հեռացեք։ Հարցը տալիս են ինչի համար, ասում են գոնե մնացել է 2 ամիս նոր ընտրությունների տեղային ինքնակառավարման մարմիների, ասում են ոչ, հիմա պետք է անեք։ Այսինքն սա ուժի ցուցադրություն է, սա երկաթյա մանդատի իբրև թե դիկտատուրայի ցուցադրություն է, սա հերթական շոուն է, ձախողվելու են, բայց ցավոք սրտի իրենց ձախողումը նաև մեր երկրի ձախողումն է, ցավը սրանում է կայանում, որ գահավիժումը իրենց գահավիժումը չէ, դա մեր բոլորիս գահավիժումն է։ Սա է ամբողջ խնդիրը, որ այս իշխանությունները մի մասը չեն պատկերացնում, մի մասը պատկերացնում են և մտածված տանում են դրան։ Նրանք ուզում են մեր ողնաշարը վերջնական կոտրել, պիտի հաստատ ասենք, չի ստացվելու։ Նրանք ուզում են նախապատրաստել ժողովրդին, մեր իմունիտետն են ուզում կոտրել, որ վաղը մյուսօր ազգային ժողով բերեն հայ-թուրքական հաշտեցման պայմանագիրը, չի լինելու, մենք ոտքի վրա ենք կանգնած։ Արմեն Չարթյանը մեզ համար սիմվոլ է, երկրորդ օրն է, նորից եմ ասում, ուր է են թռուցիկներ ծրող լակոտը, են որ տեսա ձայնագրություն էլ կար, ուր են դրանք, այդ որտեղ են այդ մարդիկ, եթե արդարադատություն եք իրականացնում, հորջորջում եք ձայն բազմած ձայն Աստծո, բա ուր է ձեր Աստվածը, մեր ժողովուրդը ձեզ ձայն է տվել, այն մասը վստահ եմ կարճ ժամանակ հետո փոշմանելու են իրենց արածի համար։ Սա է ձեր որդեգրած քաղաքականությունը։ Հատուկ հանցագործ է այս մարդը, ինչի եք կալանավորում, կալանք ընտրում որպես խափանման միջոց։ Սա ինչ երևույթ է, սա նորից եմ ասում, ուժի ցուցադրություն է, ուզում է ասել, որ ով շարժվի, ով ծպուտը հանի, պետք է այսօր ընկնի, այսինքն ես պիտի լռեմ, դուք պիտի լռեք, մենք պետք է լռենք, չենք լռելու, մենք էստեղ հավաքված ենք ոչ թե հանուն պրոֆեսոր Չարչյանի, այստեղ մենք հավաքված ենք հանուն Հայաստանի Հանրապետության և հանուն մեր վաղվա օրվան։ Եվ մենք մեր վաղվա օրը այս բախտախնդիրներին չենք զիջելու։